Դերասանուհի Հասմիկ Խոջյանի դիեզերական թեմայով հարսանիքի մասին ելակետ բլոգը հայտնել է, որքանով է փոխվել նրա կյանքն ամուսնությունից հետո, ում որոշումներ հարսանիքից հետո առանձին ապրելը, ինչպիսին են հարաբերություններն ամուսնու ծնողների հետ և առաջիկայում ինչ կերպարներով է ներկայանալու հեռուստադիտողին, Հասմիկը պատմել է Bravo.am-ի հետ զրուցում։ Հոպողությունները միայն դրական է, որովհետև սկսում ես հասկանալ, որ այն ամենը, ինչի մասին ժամանակին երկուսով երազել եք, պլանավորել եք, հիմա ամեն օր իրականություն են դառնում, ու կյանքն ավելի հետաքրքիր կարելի է դարձնել այդ ամենով, նշել է նա։ Հարսանիքից հետո զույգն առանձին է ապրում, երկուսից համատեղ որոշումն է եղել, ամուսնու ծնողների հետ բնականաբար շատ լավ հարաբերությունների մեջ են։ Ասում է, կարողանում է աշխատանքը համատեղել նոր կարգավիճակի հետ։ Ամուսնուց զրկողություններ չեմ լսել։ Հաճելի է, երբ համատեղում ես, այդպես բալանսավորվում է նաև երջանկությունը։ Առաջիկայում նոր դերով կներկայանա երթում սերիալում։ Առաջարկը Դիանա Գրիգորյանից եմ ստացել, կերպարը շատ լավն է, կարծում եմ հեռուստադիտողը կսիրի իմ նոր հերոսուհուն։ Դադար վերցրի, որպիսի չհոգնեն ինձանից, ուզում էի վերադառնալ, եթե լավ կերպարով։ Հասմիկն իր անունով է ներկայանալու նոր նախագծում, իսկ հիմնական խաղընկերը սերիալային գլխավոր հերոսն է։ Պետք չէ նույնացնել ինձ և իմ հերոսուհուն, իրենք տարբեր մարդիկ են։ Ես խաղում եմ նրան ու կարևոր չէ, որ անունը նույն է։ Ինչպես կյանքում, բոլոր Հասմիկները նույնը չեն, այդպես էլ իմ կերպարն ինձ հետ ոչ մի առնչություն չունի, եզրափակել է դերասանուհին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։